Ուրեմն ես ձեզ հետ տարիներ առաջ նոր եք մտել խորհրդարան համատիրությունների այո հարցրեցի համատիրությունների մասին գիտեք բնակության վրա շատ հին ժամանակներից պարտքեր են գրել եւ հիմա էլ այդ պարտքերը պահանջում են մի հատ տեղեկանքի մի հատ չգիտեմ ինչի եւ առասարակարգ ու վաճառքի ժամանակ հիմա 8 տարում որևէ բան չփոխվեց ինչ պետք է անեն մարդիկ գնում են տեղեկանք վերցնելու տեսնում են պարտք ունեն Ես անկեղծորեն ձեզ ուզում եմ ասել, որ տվյալ հարցը գտնվում է կառավարության տիրույթում եւ խնդրում եմ, որպեսզի մեր քաղաքացիները, նաեւ ես էլ նմանատիպ խոսակցություն կունենամ անպայման, այս հարցով դիմեն երկու պատկանմարմնի։ Առաջին դա քաղաքաշինության կոմիտեն է, երկրորդը Երևանի քաղաքապետարանը եւ ես նաեւ անպայման գործընկերներին ձեր հորդորը եւ մտահոգությունը կփոխանցեմ։ Բայց ինչ անեն հիմա, ասենք այդ մեծ պարտքերը, որոնք 30 տարվա են։ Ինչ անեն, ինչ տարբերակ ունեք առաջարկելու։ Ես հիշում եմ, որ վերջին 5 տարվան պետք է վերաբերվեր պարտքային մասը։ Ես չգիտեմ դա գործում է թե չէ։ Գիտեք ինչ, իրենք խորամանկություն են արել, ասեմ տեղեկացնեմ ձեզ։ Արձանագրում է եղել։ Որ ասենք մարդիկ վճարել են, իրենք գրել են որպես հին պարտքի մարում։ Եվ այդ տարիները չեն արտացոլվել։ Դե ցավոք սրտի Օրինակ ես հաշվի համարով եմ ուտում։ Համատիրության ոլորտը պետք է բարեփոխվի։ Իհարկե շատ կարևոր աշխատանք են արել այս տարիների ընթացքում նաև բոլոր համատիրության պատասխանատուները իրենց չափով։ Ես չեմ ուզում որևէ մեկի արած աշխատանքը նսեմացնել, բայց իմ կարծիքով նաև մեր բնակիչների շահերից է բխում, որ ամբողջությամբ այդ հարցը պետք է վերափոխվի։ Եվ ես անպայման այդ խոսակցությունը Անցյալում մենք ամեն ինչ գցում ենք նախկին իշխանությունների վրա։ Հիմա ինչ չեք փոխել։ Ճիշտ եք, ես բերել եմ օրենսդրական նախաձեռնություն փոխել եմ։ Մի կտորով հարցը լուծվել է դեռևս 8 տարի առաջ, բայց դրանից հետո այո փոփոխությունը մինչև վերջ չի գնացել եւ չի հասել վերջնական հանգրվանի։ Ես անպայման խոսակցություն կունեմ քաղաքաշինության կոմիտեի ղեկավարի հետ։ Մարեք ձեր պարտքը։